Տեր, քոնն է ողջ բարքը, դու ես եկեղեցու գլուխը, դու ես եկեղեցու Տերը, դու քո ձեռքից եկածը քո տան համար, քո զավակների համար անում ես։ Ես խնդրում եմ Տեր, որ ուղղակի կպնես ամեն մեկին այսօր ծառայության ընթացքում Տեր, ուղղակի հպվես Տերի մարքա, այցելես Տերի մարքա, որ հանդիպում տեղի ունենա Տեր, որովհետև քո հպումը Տեր, երբ որ դու կպնում ես մարդուն, երբ որ դու խոսում ես մարդուն Տեր, ամեն ինչ փոխում է Տերի մարքա։ Ես աղոթում եմ քո խոսքը Տեր, քո մի խոսքը քո զավակների համար Տեր, որ դու տաս խոսք ամեն մեկին Տերի մարքա, որ քո զավակները նայեն քո ձեռքին, քո շուրթերին, քեզանից խոսք ստանալու համար Տերի մարքա, քո խոսքին ապավինելու Տեր, ու աղոթում եմ, որ դու խոսես Տեր ամեն մեկին, կպնես ամեն մեկին, այցելես ամեն մեկին Տերի մարքա, որ քո ներկայության մեջ Տեր ամեն մեկը պարուրված քեզանով, քո ներկայությամբ, քո զորությամբ Տերի մարքա։ Այսօր քո տնից, եկեղեցուց դուրս գա լրիվ ուրիշ մարդներ։ Հալելույա Տեր, հալելույա Հիսուս, հալելույա, հալելույա։ Թող քանդված լինի, նենց որ աղոթում է, նենց բանի մտնոլորտ տեսա, հիասթափության, սենց, թող քանդված լինի Հիսուսի անունով։ Գիտես, դու կգաս տեղ կլծվես, կգնաս Facebook-ը ու լուրերը քեզ ուրիշ բանով կլծնեն, էլի կգաս կլծվես, էլի կգնաս փոխիր քո ինֆորմացիայի աղբյուրը։ Հերիքա։ Ինչ ուտում ես, դու են ես, Աստծո ոնց որ Աստծո խոսք ես ուտում, դու դառնում ես Աստծո պես։ Չէ, դիետոլոգները ասում են, դու այն ես, ինչ ուտում ես։ Ճիշտ բաներ կերեք, ճիշտ բաներով սնվեք, Աստծո խոսքով սնվեք, սիրելիներս։ Facebook-ներով, լուրերով, YouTube-ներով մի սնվեք։ Լուրեր նայելը խնդիր չի։ Երբ որ դու օրեկան մտնում ես 10-15 րոպե լուր նայելով, բայց երբ որ դու ամբողջ օրը դրա մեջ ես, երբ որ դու արդեն տարօրինակ բաներ ես նայում, որ իրականությանը ամենևին չի համապատասխանում, երբ որ դու զբաղվում ես քաղաքականությամբ, որից կիլոմետրերով հեռու ես, հա, ռազմագիտությամբ, որից կիլոմետրերով հեռու ես, կոմենտներ ես գրում, որը որ քեզ սազական չի, սա քեզ տանելու է հիասթափության հորը, հիասթափության անդունդը։ Ամեն։ Մենք կանչված ենք Աստծո խոսքը քարոզելու։ Ամեն։ Նստեք խաղաղությամբ, Տերը օրհնի, ապրեք երեխեք ջան։ Մենք կանչված ենք ապրելու Աստծո շնորհքի մեջ։ Սա շատ կարևոր փաստ է, որ մենք հիմա հասկանանք։ Մենք եկեղեցին, հավատացյալը, Աստծո զավակը կանչված է, որպեսզի ապրի Աստծո շնորհքի մեջ, ոչ թե քաղաքականության մեջ։ Մենք կանչված չենք, որ ապրենք քաղաքականության մեջ։ Սիրելիներս, մենք պիտի քննենք մեզ, դու կարաս քեզ բաց թողես, բարձի թողի ու հետո վնասվես, դու որպես Աստծո զավակ իշխանություն ունես քո էմոցիաների վրա, դու կարաս բաց թողես քո էմոցիաները, չթողեք սենց ու վերջում մի քանի օր հետո դու հասնես մի հատ նենց տեղ, բա էլ չեմ կարում ես հետ գամ, ստեղից էլ հետ գալ չկա, շատ վտանգավոր տեղ եմ ես ասել, ու իր անունը դեպրեսիա է, բայց դու ունես իշխանություն քո էմոցիաների վրա, դու կարաս ասես հիմա, ես կանգնում եմ, ես իմ էմոցիաներին ազատություն չեմ տալիս,
Ամեն։ Սա շատ կարևոր է։ Հիմա ես կանգնում եմ, հիմա ես ասում եմ, ես որոշում եմ իմ էմոցիաներին ազատություն չտալ։ Ես որոշում եմ այստեղ կանգնել։ Իմ օգնականը Տերն է, Տեր օգնիր ինձ, որ ես չվնասվեմ։ Որովհետև քո էմոցիաները ոչ մի բան չեն փոխելու։ Ոչ պատերազմի ընթացքի մեջ հիշում եք, չէ՞, մեր եղբորը։ Ասում է հիմի որ ես քնից ելնեմ, ինչա պատերազմ, հողերը հետ են տալու։ Ես չեմ ասում, որ մենք առանց էմոցիա ապրենք։ Չէ, բոլորս մարդ ենք։ Երբ որ ես զանգեցի տուն, իմ կինը լացում էր։ Մենք բոլորս, ամեն մեկս հասկանում ենք ինչ կատարվեց, բայց դրան կա սահման։ Ինքը ասում է մի պահ ես սթափվեցի ու ասեցի վերջ, այստեղ ես վերջ եմ դնում, այստեղ ես կանգնում եմ, սրանից ենկոմ էլ ես չեմ գնալու։ Հա? Իհարկե, տղամարդկանց մոտ մի քիչ ցածր է ավելի, այդ սանդղակը կանանց մոտ մի քիչ բարձր է, չնայած տղամարդկա կանանցից էլ է բարձր, ես չգիտեմ, այդ ոնց որ դիսբալանս է թե ինչ է, բայց ես ուզում եմ քեզ ասեմ, սիրելիս, որ դու իշխանություն ունես քո էմոցիաների վրա։ Դու իշխանություն ունես, դու կարաս քեզ ասես։ Դավիթը ինքը իր հետ խոսում էր։ Ինչու ես տրտում, ով իմ անձ։ Ինքը իր ասում է դու քեզ տխրե։ Հələ մի հատ սթափվի։ Տիրոջը հուսա։ Դու էլ կարաս քո հետ խոսաս։ Ասես մի հատ հələ վերջին է սթափվի։ Ներա ջան, ասես նայում ես հայլի մեջ, ասես ներա ջան, թակավորի աղջիկ ես, ես ինչ վիճակա քո վիճակը։ Հասկանում եք, ու դու քեզ խոսում ես։ Ասում ես Աստծուն հուսա։ Մենք անցնելու ենք, մեր ազգը նենցած գա, սա էլ ենք անցնելու, հաղթանակ էլ կգա կանցնենք, հա։ Պետքա պատվով հաղթանակ ընդունել, պատվով ընդունել են վիճակը, որի մեջ կանք, որտեղ ես չեմ ասում պարտություն, որտեղ մենք այնպես չի, որ վերջնական պարտությունը։ Չէ, մենք փոսի մեջ ենք, բանտի մեջ ենք, անցած ծառայությանը խոսել ենք։ Ու հաղթանակը արժևում է, հաղթանակը մեր Աստծունն է։ Հիշում եք Սեդրակ Միսակ Աբեդնագովի, որ թագավորին ասում են, մենք քեզանից չենք վախենում ու քո պատրաստած կուրքին չենք երկրպագելու, որովհետև մեր Աստված կարող է մեզ այս կրակի հնոցից ազատի։ Հիշում եք? Բայց եթե նույնիսկ չազատի, միևնույնն է մենք չենք երկրպագելու։ Կարա ազատի, բայց եթե նույնիսկ չազատի էլ, մեկը մենք գիտենք ինչ պիտի անենք։ Ժողովուրդ, մեր կանչվածությունը, մեր տեղը դա Աստծո խոսքի մեջ է, շնորհքի մեջ է։ Ես ու դու կանչված ենք ապրելու Աստծո շնորհքի մեջ։ Այդպես է թե չէ։ Բայց որպեսզի դու ապրես Աստծո շնորհքի մեջ, դու պետք է ինչ-որ տեղից դուրս գաս։ Եկեք դուրս գանք քաղաքականությունից ու սկսենք ապրել Աստծո շնորհքով։ Ամեն։ Մենք պիտի, Աստված տենց է նախատեսել, որ եկեղեցին, հավատացյալը իր զավակը առաջնորդվի իր խոսքով։ Մենք չպիտի առաջնորդվենք զգացմունքներով, էմոցիաներով։ Մենք չպիտի առաջնորդվենք քաղաքականությամբ։ Մենք չպիտի առաջնորդվենք Facebook-ով, մենք չպիտի առաջնորդվենք լուրերով, մենք չպիտի առաջնորդվենք Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ։ Ամենևին։ Ոչ միտեղ դու չես կարող կարդալ այդ մասը։ Բա ինչով, Աստծո խոսքով։ Ու այս ընթացքում բոլոր են հավատացյալները, ովքեր հեռացել են Աստծո խոսքից ու հարել են այն ամենին, ինչ որ ես նոր թվարկեցի, իրանք վնասվել են։ Որովհետև այս հարվածից հետո հարված էր, իհարկե հարված էր։ Իհարկե հարված էր։ Այո, մենք խոսում ենք, որ սա բանտ է, սա փոս է, մենք սրանից դուրս են գալու, բայց հարված էր, այո, հարված էր։ Բայց եթե դու հարվածի մեջ չունես խոսք Աստծուց, եթե դու չունես էլ այնքան ես հեռացել, այնքան ես մտել ես ամեն ինչի մեջ, որ հեռացել ես։ Սա է վնասում հավատացյալին։
Խնդիրը սրա մեջ է, որ Աստծո զավակը փոխանակ առաջնորդվելու Աստծո խոսքով առաջնորդվում է ուրիշ բաներով։ Ամեն։ Մեր գործը չի փոխվել, ես ասել եմ ու էլի ասում եմ։ Մեր հանձնարարականը չի փոխվել, ես այսօր խոսելու եմ այդ մասին։ Գնացեք ու ամբողջ աշխարհ ավետարանը քարոզեք։ Սա չի փոխվել։ Աստված չեկավ ու ինչ որ մեկին ասեց, լսի, Սոֆայի վրա օրինակը բերեմ, շատ լավ խոսք խոսեց զոհաբերության։ Շատ լավ խոսքեր, շատ մարգարեական խոսքերի միջալոց ոմանց համար։ Աստված չասեց, ուրեմն բոլորիդ համար, երեխեք, սենց է, գնացեք ու ամբողջ աշխարհը քարոզեք ավետարանը, բայց Սոֆա ջան, քո համար բացառություն է։ Դու գործ չունես դրանից։ Դու մտի Facebook, խորացի, քո էմոցիաներին տեղ տուր, հայհոյի մարդկանց, վատաբանի, տենց չեղավ ոչ մեկի հետ։ Ոչ մեկի մոտ չփոխվեց հանձնարարականը։ Հասկանում եք։ Բա ի՞նչն է պատճառը։ Վերջին օրերում շատերը կհեռանան հավատքից։ Վերջին օրերում ամեն բան կանի սատանան, որպեսզի քեզ թմբրացնի, չգիտեմ ճիշտ բառը, թմբրացնի, մի տար փոխում ենք, դառնում է գրական, չէ՞, որ դու թմբրես հոգևոր։ Վերջին օրերում, ու հիմա մենք վերջին օրերում ենք ապրում, հենց հիմա։ Թե սա վերջին օրերի սկիզբն է, թե սա վերջին օրերի կեսերն են, վերջին օրերի վերջը չի, դա էական չի, մենք ապրում ենք վերջին օրերում։ Ավելի դժվար է լինելու եկեղեցի գալը։ Ավելի դժվար է լինելու հավատալը, ավելի դժվար է լինելու կարդալը։ Երբ որ խոսում ես, երբ որ ասում ես ես վերջին օրերից եմ խոսում, սա գալիս են հեսա ներից ենք խոսալու, հեսա 666-ից ենք խոսալու, չէ, մեզնից ենք խոսալու։ Ուր ենք հասել մենք։ Ես կանչված չեմ խոսալ ամբողջ աշխարհի եկեղեցու մասին։ Ես խոսալու եմ քո մասին, իմ մասին։ Բայց զորի, Եղեգնաձորի Հայաստանի եկեղեցու մասին, ուր հասանք մենք։ Ինչ են անում քրիստոնյաները, ինչ են անում հավատացյալները այսօր։ Ինչը փոխվեց։ Ինչի եկեղեցին դառավ կեսի կես։ Ինչ կատարվեց։ Ինչի է դժվարացել եկեղեցի գալը։ Ինչի ավելի հեշտ չես աղոթում, թե ինչ որ մեկի մոտ հակառակն է։ Չէ, ոչ մեկս այլ մոլորակից չենք եկել, բոլորիս մոտ տենց է։ Չէ, գնալով դժվարանում է հավատալը։ Դրա համար է Տեր Հիսուս Քրիստոս ասում, ով մինչև վերջ հավատա։ Դրա համար է Տեր ասում, որ գամ, արդյոք հավատ կգտնեմ։ Անուշիկ ես մի շաբաթ այդ խոսքն էր մանգալ, երեք ասեր, բալամ հարցներ ասեր, որտեղ գրած։ Արդյոք որ գամ, հավատք կգտնեմ։ Չի ասում, արդյոք որ գամ, փառաբանող կգտնեմ, չնայած որ Աստծուն երկրպագողներն էլ պիտի հոգով ու ճշմարտությամբ երկրպագեն։ Արդյոք որ գամ, եկեղեցի հաճախող կգտնեմ։ Արդյոք որ գամ, Facebook-ով քարոզ նայող կգտնեմ, ես հավատալիմ Հովիվ Վարոյի քարոզները նայում եմ, ես շատ հավատարիմ եմ։ Ինչի մասին է խոսքը։ Հա, հասկանում եք։ Չէ, ասում եմ որ գամ հավատք կգտնեմ, իսկ ինչ է հավատքը, սա վստահություն է Աստծո խոսքի վրա, որ այն ինչ խոսքն է ասում, դա է ճիշտը։ Աստծո խոսքը ասում է, որ մենք չենք շարժվում երևույթով, այլ հավատքով։ Արդյոք որ գամ, դեռ մնացած կլինեն մարդիկ, ում կյանքի հիմքում ընկած Աստծո խոսքը, ովքեր առաջի տեղում դնում են խոսքը, հետո նոր մնացածը, ում համար հեղինակություն է խոսքը։
Դե իմ համար խոսքը հեղինակություն է, հովիվ ջան։ Բայց ես իմ հեղինակության հետ շփվում եմ շաբաթը 5 րոպե, բայց դե Facebook-ը ինչ հեղինակություն իմ համար, ամեն օր մեջն եմ։ Դենց չի լինում։ Է լինում է։ Այդպես չի լինում։ Հիսուս, ինչի՞ց ենք խոսում։ Ով կմտածեր, որ այս բաների մասին ենք խոսալու։ Մենք հələ կարևոր բաներ ունենք խոսալու։ Մենք հələ պիտի խոսանք, սիրելիներս, թե ով ես դու։ Իսկ մենք կիսատ ենք թողել։ Մենք կիսատ ենք թողել։ Ու մենք նենց չի, որ տենց կիսատել թողելու ենք։ Մենք կամփոփենք անցած 2 քարոզը, ու խոսենք, թե ինչ պարգև ես դու, ով ես դու, ինչ գործ ունես անելու ես երկրի վրա։ Բայց հիմա եկեք նենք, թե ինչ է խոսում Աստծո խոսքը վերջին օրերի մասին, սիրելիներս։ Ինչ է խոսում անտարբերության մասին։ Գիտեք, համատարած ասա։ Այն ինչ կատարում է մեր եկեղեցում, կատարում է բոլոր եկեղեցիներում։ Ես իմ ընկերների հետ որ խոսում եմ, բոլորի մոտ է նույն վիճակը։ Այնպես չի, որ մենակ Եղեգնաձորում է։ Անտարբերություն։ Սա համար առաջի թշնամին է։ Աստծո զավակի։ Անտարբերություն։ Չորեքշաբթի օրը մենք Վազգենի հետ գնալու ենք Գորիս Սյունիքի մարզի համար մոտավորապես 800 տուփ օգնություն ունենք տանելու Գորիս, Կապան, Մեղրի ու համագործակցելու ենք եւ եկեղեցիների հետ եւ քաղաքապետարանի ու հիմնական եկեղեցիների հետ։ Հաջորդ անելու ենք Եղեգնաձորում, հնարավոր է Վայոց ձորում, մի հատ կանենք Եղեգնաձորում 200 տուփ, ու դա ուղղակի սենց բուջուր տուփ չի մեջը, 1 կիլո բրինձ ու մի հատ տոմատ։ Իրա մեջ նորմալ սնունդ կա, քաղցրավենիքով, տուշոնկաներով խտացրած կա, ամեն ինչ կա մի շաբաթ ապրելու համար։ Ու գիտեք, երբ որ մարդը պանիկայի մեջ անգնում, ինքը չի հասկանում, բա հիմա ինչ անեմ, բա հիմա ինչ եմ անելու, հա? Ու մարդիկ Facebook-ի մեջ, բան սենց կոմենտ, պանիկայի մեջ են, իրանք մտածում են իրանց գործը փոխվել է։ Հիմա Տերը ասել է, վերջ, էլ չենք օգնում կարիքավորին, էլ լույս չենք, էլ աղ չենք, հիմա արդեն քո հանձնարարականը փոխվել է, դու մտի ու կոմենտ գրի։ Մտի Արևիկ ջան, ես քեզ հանձնարարում եմ կոմենտների մենեջեր։ Բայց տենց չի։ Դեր մեր բարի գործերը պիտի գնան մեր առաջից։ Հա, լավ, էս ամեն ինչ եղավ։ Բա այդ մարդիկ, այդ վիրավորներս, սիրելիներս, մենք ինչքան վիրավոր ունենք, ինչքան վիրավոր թողեց այս պատերազմը։ Բա այդ անհետ կորածները, հեռու չի մեզանից ոչ վիրավորը, ոչ անհետ կորածը, մենք բոլորս հասկանում ենք ում մասին է խոսքը։ Բա այդ մահացածները, զոհվածները, բա իրանց ընտանիքները, բա ով է այդ ընտանիք Աստծո խոսք տանելու, բա ով է այդ ընտանիք ուտելիք տանելու, ընտանիքի հայրն է չէ մահացել, ընտանիքի հայրն է չէ վիրավոր, մի ոտը չկա, մի թևը չկա, բա ով անելու, դե մեկը թանի, չէ, ես ու դու պիտի անենք։ Ու հիմա ժամանակն է, եկեղեցի, մենք գնացինք մարդ բերեցինք, մենք գնացինք կռվեցինք, ամեն ժամանակ մենք մեր գործ, հիմա ժամանակն օգնենք։ Հիմա ժամանակն օգնենք։ Ու մենք պիտի այս քաղաքում լինենք աղոլույս։ Կհամագործակցենք կամ մարզպետարանի, կամ քաղաքապետարանի հետ, ես չգիտեմ։ Բայց կանենք, արկղները կդնենք, մեջը նոր կտակարան կդնենք, ու ուղղակի չենք տանի ասի, Աստված սիրում ա ձեզ, կտանենք, կշփվենք մարդկանց հետ, կաղոթենք, հույս կտանք, խոսենք, կապ կհաստատենք,
ու կասենք, որ մեր վրա կարակ ռաշոտ անեք, կներեք այս բառի համար։ Երբ պետք է մենք ձեր կողքն ենք։ Ամեն։ Հիմի այդ մարդիկ դրա կարիքը ունեն։ Անհուսության մեջ է այսօր աշխարհը։ Երբ որ եկեղեցին կողքա քաշվե ուրիշ բաներով է զբաղվում, բա ով է այդ աշխարհին աղոլույս լինելու, սիրելիներս։ Դե գիտես, Հովի ջան, հələ մենք մեր յուղով տապակվենք։ Այդ որտեղ է գրած, առակած 33-ի 6-ն է, հələ դու քո յուղով տապակվի հետո, չէ։ Եբրայեցիներից այսօր շատ խոսք են կարդալու, դրա համար արագ կգնամ։ Դու գրեք խոսքերը Եբրայեցիների 2:1-4, հետո տանը ոչ թե կարդացեք, այլ ուսումնասիրեք։ Մենք սովորեցինք, հա, խոսքը ուսումնասիրել։ Ոչ թե ասես կարդալ անցնել, այլ խորանալ, ուսումնասիրել, հասկանալ բառերը, ու եթե պետք է անդրադառնալ բնագրին։ Իսկ որ խոսքը, որ դու ուզում ես ուսումնասիրես, պետք է որ դու անդրադառնաս բնագրին։ Ամեն։ Դրա համար մենք պետք է առավել եւս ուշադիր լինենք մեր լսածներին, որպեսզի երբեք չշեղվենք, որովհետեւ եթե ինչի, տեսեք, ասում է, դու պետք է առավել եւս ուշադիր լինես, դու ուշադիր ես եղել այսքան ժամանակ, հիմա առավել եւս ուշադիր եղի քո լսածներին։ Ինչի, որպեսզի չշեղվես։ Որ լսածներին, խոսքը Աստծո խոսքի մասին է, ուշադիր եղի։ Ինչ ես լսում։ Դե ես Հովի ջան, սենց ինչը որ Հիսուսի անունը մեջը կա, լսում եմ էլի, մի օր այս քարոզիչին անուններ չեմ ուզում տամ, մի օր են քարոզիչին, լսում եմ, չէ, ուշադիր եղի, ինչ ես լսում, որ չխառնես սաղ իրար, հասկանում եք, եմիշը համով ուտելիք է, չէ, մեղրնելը համով ուտելիք, չէ, կաթնելը չէ լավ բան, թե չէ, ձուկնելը լավ բան, բայց խառնել չի կարելի։ Դե հենա, տես եմիշի մեջ, չգիտեմ, վիտամին եսի ինչ կա, մեղրի մեջ եսի ինչ կա, ու խառնում է, ու վերջում ինչ է դառնում, թունավորվում է, իսկ թունավորված մարդը սնունդ չի կարողանում ընդունել, ինչ ընդունում է հետ է գալիս, տենց է թե չէ, ուշադիր եղի ինչ ես լսում, ուշադիր եղի ում ես լսում, խոսք Աստծո խոսքի մասին է, որպեսզի երբեք չշեղվենք, մենք ուշադրություն դարձնենք, առավել եւս, ես ինչ եմ ես լսում, հիմա գիտեք ոնց է, ինչ գալիս է կիսվում են մարդիկ, հələ կիսվենք թող գնա, այ մարդ, Աստված մեզ չի կանչի ամեն հիմարություն կիսվելու, ամեն սուտ կիսվելու, հələ ֆիքսի, հələ անալիզար, Աստված մեզ ուղեղ է տվել, որպեսզի մենք մտածենք, երբ որ Աստված հավատք տվեց, ինչ արեց, ուղեղը թողեց, թե չթողեց, Աստված ինձ հավատք տվեց ու իմ ուղեղը վերցեց, մենք տենց Աստվածաբանություն չունենք, ընդհակառակ, Աստված օրհնեց քո միտքը, որպեսզի դու Քրիստոսի միտքը ունենաս, որպեսզի դու ավելի սուր մտածես, քան մնացածը, ավելի արագ, ու պետք չի ամեն ինչ կիսվել, պետք չի ամեն ինչ ընդունել հալածուղի պես, պետք չի ամեն ինչ լսել, ուշադիր եղեք, ավելի ուշադիր ինչ եք լսում, որովհետև որպեսզի երբեք չշեղվեք, այն մարդիկ են շեղում, ովքեր ուշադիր չեն ինչ են լսում, ովքեր սա խառնում են իրար, ովքեր չունեն եկեղեցի, չունեն պատկանելություն, չունեն հովիվ, չունեն մեկին, ով իրանց կերակրում է, լսեք են ինչ-որ մաքուր է, լսեք ավետարան, բարի լուր, չափազանց բարի լուր, ու երկրորդ խոսքը, որովհետև եթե հրեշտակների միջոցով ասված խոսքը հաստատուն եղավ եւ ամեն հանցանք եւ անհնազանդություն իր արդար պատիժը ստացան, հին ուխտի մասին է, Մովսեսի օրենքի մասին է, ապա մենք ինչպես պիտի խուսափենք, եթե այսպիսի մեծ փրկության նկատմամբ անտարբեր լինենք։ Ես ուզում եմ այսօր խոսեմ վերջին օրերի անտարբերությունից։
Ասում է, բա մենք ինչպես ենք խուսափելու, եթե այս մեծ փրկության նկատմամբ անտարբեր լինենք։ Սկզբից Տիրոջ կողմից հռչակվեց, հետո մեր մեջ հաստատվեց նրան լսողների միջոցով։ Այստեղ խոսքը չի գնում միայն քո փրկության մասին։ Այստեղ խոսքը գնում է նաև քո փրկության մասին։ Բայց Աստծո խոսքը այստեղ խոսում է մարդկության փրկության մասին, Քրիստոսի ամբողջական կատարած գործի մասին։ Մենք ժամանակ չունենք, որ խորանանք, ես ձեզ ցույց տամ ինչի է ամբողջական փրկության մասին խոսքը։ Ու Աստծո խոսքը ասում է, որ եթե դու այսօր անտարբեր ես մարդկանց փրկության հարցի հետ կամ մարդկանց փրկության հարցը քեզ չի հետաքրքրում, սա շատ վտանգավոր դիտք է։ Եթե քո փրկության մասին ես, քո փրկության վերաբերյալ ես անտարբեր, նկատմամբ ես անտարբեր, սա նույնպես խնդիր է սիրելիս։ Ու այսօր տեսնում ես, որ շատ հավատացյալներ, իրանք անտարբեր են։ Մարդիկ այսօր Հիսուսի կարիք ունեն, փոխանակ ավետարան քարոզեն, փոխանակ Հիսուս քարոզեն, փոխանակ Հիսուս ցույց տան, Նիկոլ են քարոզում։ Ես լուրջ եմ ասում։ Ոմանք իրանց դրել են Նիկոլ Փաշինյանի դատապաշտպան տեղը։ Քաղաքականություն են քարոզում։ Այս աշխարհը Նիկոլի կարիքը չունի, ոչ էլ քո կարիքը ունի, ոչ էլ իմ կարիքը ունի։ Այս աշխարհը Հիսուսի կարիքը ունի։ Ու մենք եկեք անտարբեր չլինենք այս մեծ փրկության վերաբերյալ, մեծ փրկության նկատմամբ, որտեվ մեծ գործ արել Հիսուսը, բայց այդ մեծ գործը մենք ենք, որ տարածում ենք, մենք ենք, որ ավետարան ենք խոսում, ամեն։ Եթե այսօր հավատացյալները հետ ենք հաշվել ավետարան խոսելուց, ու հայհոյում են Facebook-ում, վատ բառեր են գրում Facebook-ում, բա ավետարանով է քարոզելու։ Այնքան հայհոյողներ կան, այնքան վատ բառեր գրողներ կան, դա մեր գործը չի։ Մեր գործը ավետարան քարոզելն է։ Ամեն։ Տեսեք Աստծո խոսքը ինչ ասում, որ վերջի ժամանակներում շատերի սերը կսառի։ Էլ չեն սիրի, էլ չեն առաջնորդվի սիրով, բա ինչով, էմոցիաներով, ուրիշ ինչով, ամեն ինչով բացի սիրուց։ Ու այսօր շատ հեշտ է հասկանալ, հիմա վերջի ժամանակներն է, թե չէ։ Նայեք մարդկանց, նայեք հավատացյալներին, հեռումի նայեք ձեզ, նայեք եկեղեցուն, հիմա պտտվեք, նայեք, իս ինչ եղավ։ Դե գիտես հովիվ ջան, կորոնավիրուսն է, նայեք ծառայողներին, մարդկանց ովքեր էլ չեն ուզում ծառայեն։ Գիտեք մենք ոնց ենք, այս ինչ բանը սխալ է, ու վերջ, բա ինչ պիտի անենք, որ դա շտկվի, չգիտեմ, սխալ է, փառաբանության այս պահը սխալ է, էլի, բա ինչով դուք շտկես այդ, չգիտեմ, ես մենակ սխալ եմ տեսնում, ու մարդիկ կոչում ունեն, սխալ տեսնելու կոչում, դրանք մենակ սխալ են տեսնում, բա շտկելը, չէ, ես շտկելու հետ կապ չունեմ, բա դու ինչ ես անում, որ դա փոխվի, չէ, ոչի բան, ես մենակ տեսնում եմ, Եզեկիել 16:49, ահա սա է քո քույր Սոդոմի անօրենությունը, հպարտություն, հացի կշտություն, անհոգ հարստություն, որը ուներ նա եւ իր աղջիկները, եւ խեղճի եւ աղքատի ձեռքը չէին ուժովացնում։ Ինչի մասին է խոսում Աստծո խոսքը։ Ու հետո Տերը կասի, որ վերջին օրերում Սոդոմի ու Գոմորի պես է լինելու, այդ օրի պես է լինելու։ Ինչի մասին է խոսում Աստծո խոսքը։ Հպարտություն, հացի կշտություն, անհոգ հանգստություն։ Հպարտություն, քիթը բարձր։ Հացի կշտություն, գիտեք ինչի մասին է խոսքը։ Ես ու իմ ընտանիքը կուշտ ենք, հերիքա։
կապ չունի իմ հարևանը ինչ վիճակում է, կապ չունի այս ինչի ինչ վիճակում է, իմ աշխարհայացը իմ վրա է, ու անհոգ հանգստություն, ես հանգիստ եմ, ես անհոգ եմ, ինչ կապ ունի այս ինչը չկա, այն ինչը չկա, ինչ կապ ունի երկրում ինչա կատարվում, մաքսիմում ես մտնում եմ Facebook ու կոմենտ եմ գրում, դա իմ համար առաջի ու ամենամեծ պարտականությունը, բա ուրիշ ես ոչ մի բան չեմ անում, բա այս մարդկանց համար, այս վիրավորների, այս անհետ կորածների, այս մահացածների, երբ որ արկղները գան, ես ձեզ ասեմ, սիրելիներս, այն մարդիկ, ովքեր Ղարաբաղից ստեղ են, իրանց էլ ենք օգնելու, բայց նախ օգնելու ենք մահացածների ընտանիքներին, անհետ կորածների ընտանիքներին, վիրավորների ընտանիքներին, հետո նոր այն մարդկանց, ովքեր ստեղ են Ղարաբաղից։ Իրանց էլ ենք օգնելու, միանշանակ։ Բայց այս մարդիկ մեր կարիքը ավելի շատ ունեն, որպեսզի հոգևոր, հավատացյալ մեկ, ով գիտի Աստծո խոսք, գնա ու խոսք խոսի, գնա ու ասի, որ Հիսուսը քեզ սիրում է, որտև ամեն ինչ ու սատանան իր շշնջոցներով ապացուցել է հակառակը, հասկանում եք, բայց եթե մարդը անհոգ հանգստության մեջ է, եթե իր ուշք ու միտքը այդ հացի կշտությունն է, ինքը ոչինչ չի անում։ Սրա համար եկեք սթափվենք, սիրելի քույր եղբայրներ, սիրելի եկեղեցի, սիրելի Հայաստանի եկեղեցի, ու հասկանանք, որ սա վերջին օրերն է։ Ու Աստծո խոսքը ասում է Տիմոթեոսի գրքում, որ առաջին Տիմոթեոս 4:1 ասում է, եւ հոգին հայտնապես հայտնում է, հայտնապես ասում է, որ հետին ժամանակներում ոմանք հավատքից կհեռանան եւ մտիկ կտան մոլար ոգիների եւ դևերի վարդապետությանը։ Հավատքից կհեռանան։ Եկեղեցում կարողա լինեն, եկեղեցի կգան, հավատքից կհեռանան։ Էլ չեն հավատա, էլ չեն վստահի խոսքին։ Ի՞նչն է պատճառը։ Խոսքի հետ չշփվելը, խոսքը չկարդալը։ Երկրորդ Տիմոթեոս 3:1 Սա իմացիր, որ հետին օրերում չար ժամանակներ կգան, որտեղ մարդիկ կլինեն ինքնասեր, արծաթասեր, չար ժամանակներ է հիմա։ Ինքնասեր, արծաթասեր, ամբարտավան, հպարտ, հայհոյիչ, ծնողներին անհնազանդ, այս ամեն ինչը երևում է։ Մարդու դեմքը կարելի է իր սոցիալական ցանցերից տեսնել։ Առաջին Թեսաղոնիկեցիս 4:13-18 Լավ, ես արագ կարդամ, չեմ կամենում եղբայրներ, որ տգետ լինեք ննջեցյալների նկատմամբ, որ չտրտմեք ինչպես որոշները, որ հույս չունեն, որովհետև եթե հավատում ենք, որ Հիսուսը մեռավ և հարություն առավ, այնպես էլ Աստվածը ննջեցյալներին Հիսուսի ձեռքով կբերե նրա հետ, այսինքն խոսում է հարության մասին, որովհետև սա ենք ասում, ձեզ Տիրոջ խոսքով, թե մենք, որ կենդանի մնացած ենք, մինչև Տիրոջ գալը ննջեցյալներից չենք առաջանա, որովհետև ինքը Տերը հրամանով, հրեշտակների ձայնով եւ Աստծո փողով վայր կգա երկնքից եւ Քրիստոսով մեռելները առաջինը հարություն կառնեն, այսինքն առաջինը հարություն կառնեն են մարդիկ, որ ննջել են Քրիստոսով, հետո բացատրում է եւ հետո մենք, որ կենդանի ենք մնացած նրանց հետ մեկտեղ ամպերով օդի մեջ կհափշտակվենք Տիրոջը դիմավորելու օդի մեջ, Տիրոջը դիմավորելու Տեր ընդեղ է լինելու, Տիրոջը դիմավորելու եւ այնպես ամեն ժամանակ Տիրոջ հետ կլինենք, ուրեմն իրար մխիթարեցեք այս խոսքերով։ Պողոս առաքյալը խոսում է հարության մասին ու հափշտակության մասին, եկեղեցու հափշտակության մասին։ Ասում է Տերը գալու է երկնքում ու մեռելները հարություն են առնելու ու մենք որ կենդանի ենք ստեղ, այսինքն մենք հիմա որտեվ ես կարծում եմ որ մենք տեսնելու ենք Տիրոջ գալուստը։ Մենք տեսնելու ենք շատ մոտ է Տիրոջ գալուստը, սիրելիներս։ Երբ որ տարիներ առաջ ասում են Տերը շուտով գալու է, իրանք մտածում են դե մի 100 տարի հետո։ Ես կարծում եմ մաքսիմում հիմի չեմ կարող անցնենք Դանելի մենք հետո ծառողների հետ կխոսանք, անցնենք
Դանիելի մարգարեություն կնայենք ժամանակներ ու կտեսնենք, բայց ես մտածում եմ, մինչև 15 տարի Տերը գալու է։ Մինչև 15 տարի, որտեվ ամեն ինչ պատրաստվում է դեպի դրան։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք Տիրոջ գալուստի մասին, դա արդեն այնքան հեռու չի, որ Տերը գալու է։ Մի հատ հարց եմ ուզում քեզ տամ։ Հետո եթե քեզ հետաքրքիր է, մենք Դանիելի մարգարեության մեջ կնայենք օրերը ու կտեսնենք, որ նու 10, բայց ես ասում եմ մինչև 15, ինչ ենք մենք, ինչ եմ ես տենց մտածում, մի հարց եմ ուզում քեզ տամ։ Եթե դու իմանաս, ուզում եմ մտածես այս հարցից շուրջ, որ հաջորդ տարի այս օրը լավ, օրը ու ժամը ոչ ոք չգիտի, չէ՞։ Տեր Հիսուս ասում է, օրը ու ժամը ոչ ոք չգիտի։ Հստակ է ասում։ Ասում է օրը ու ժամը ոչ ոք չգիտի։ Չի ասում, չէ՞, տարին ոչ ոք չգիտի։ Մենք չգիտենք երբ է Հիսուսը գալու, որ տարի, չէ՞, տենց չի ասում։ Ասում է օրը ու ժամը ոչ ոք չգիտի։ Այդպես է թե չէ։ Շատերը ասում են 2020 թվականի մարտի 6-ին Հիսուսը գալիս է։ Ես ասում եմ լուրջ ես ասում։ Բա գրած է օրը ու ժամը ոչ ոք չգիտի։ Այս խոսքը տարվա մասին չի։ Եթե դու իմանաս հաջորդ տարի հունիսին Հիսուսը գալու է։ Ինքը գա քեզ նստի, ասի Արմեն ջան, տղաս։ Ես հաջորդ տարի հունիսին գալու եմ։ Ու ամեն մեկը ձեր անունը դրեք։ Տղան ու աղջիկը կփոխեք հետո, բան չկա։ Ինչ կանես, որ մասը կյանքիդ կփոխես, ինչ չես անի, տեղը ինչ կանես, մտածի, սա շատ լուրջ է, ու ապրի նենց, կարծես թե հաջորդ տարի, հունիսին Տերը գալու է, որովհետև շատ հնարավոր է, որ հաջորդ տարի հունիսին Տերը գա։ Օրինակ եմ ասում, իմի չասեք, Եղեգնաձորում քարոզում են հունիսին հաջորդ տարի Տերը գալիս է։ Բայց ինչքան բան քո կյանքում կփոխվի, սիրելիս։ Ինչքան բան։ Սա շատ լուրջ է։ Ու շատ ժամանակ չի մնացել եկեղեցի, Տերը շուտով գալու է։ Բայց Տիրոջ գալուստը մենք պետք է ճիշտ պատկերացնենք, սիրելիներս։ Շատերը խոսում են, նեռը գալու է, շատերին տանջելու է, այդ չիպերը դնելու է։ Գալու է։ Չիպերն էլ դնելու է, Աստծո խոսքն ասում։ Բայց արդյոք եկեղեցին այդ ժամանակ երկրի վրա կլինի, թե չէ։ Եկեղեցին տանջելու է։ Աստծո խոսքը մեզ նոր, որ կարդացինք Թեսաղոնիկեցիների գրքում, ասում է, որ երբ որ Տերը գա, մենք որ երկրի վրա ենք գնանք ու մեռելները հարություն կառնեն։ Ճիշտ է, սա Տերը չեկավ երկիր, Տերը եկավ իրաններին տանելու, սա հափշտակություն էր, սա եկեղեցին վերցրեց Տերը, հարս եկեղեցին։ Հիմա արդյոք եկեղեցու բոլոր անդամները դրա մեջ են, տա Աստված, բայց խոսքը գնում է արդարների մասին, մարդկանց, ովքեր ընդունել են արդարությունը, ովքեր ընդունել են, որ Քրիստոս խաչվել է իրանց համար, ովքեր հավատում են, սպասում են Տիրոջը, ամեն։ Ես չեմ խոսում իրանց գործերով արդարացողների մասին, ես գործերից չեմ խոսում, ես խոսում եմ Քրիստոսի գործը ընդունողների մասին։ Հա, որտեվ ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, որ ավելի հեշտ է մարդու էության բնության համար, որ ես ինչ-որ բան անեմ, ես ինձ լավ զգամ, դե գիտեք, ես փառաբանում եմ, ես լավն եմ, ես տարբերվեցի ուրիշներից, քանց թե ես ընդունեմ, հասկանամ, որ իրա կատարած գործի շնորհիվ է իմ կյանքում ամեն ինչ, որտեվ ես տեղ չեմ վաստակում ոչինչ, ես տեղ ուղղակի ընդունում եմ հավատքով, ամեն։ Շարունակությունն եմ կարդում 5-րդ գլուխը Թեսաղոնիկեցիների։ Բայց այն ժամերի եւ ժամանակների համար երբեք պետք չունենք ձեզ գրելու, որովհետեւ դուք ինքներդ հաստատ գիտեք, թե Տիրոջ օրը ինչպես
Գիշերվա գողի պես է գալու, այսինքն նենց չի, Անուշ ջան, վաղը իրիկունը պատրաստ եղի, Տերը գալիս է վեշերը հավաքի, չէ, մենք ինչ ենք անում, վաղը գնում ենք ինչ որտեղ, ասում ենք կնիկ վեշերը բան դիր, սաղ հավաքի, չամադանները դիր, ճամպրուկները վաղը գնում ենք։ Տերը տես չի անելու, չի զանգելու ասի, վեշերները հավաքեք, վաղը գալու եմ, չէ, հակառակը այնպիսի ժամանակներ է լինելու, որ եկեղեցին թմրած է լինելու, ու շատերը նույնիսկ չեն պատկերացնելու, որ սա վերջի ժամանակն է, ոնց որ հիմա է սիրելիներս, ամեն բան տանում է նրան, որ մարդը չհասկանա, որ հիմա վերջի ժամանակն է, որ հիմա վերջի ժամանակներն է, որ ինչ որ մեկը խորացած է, կորոնավիրուսի իր ամբողջ այդ գաղափարների մեջ, ինչ որ մեկը հիմա այս հետ պատերազմական վիճակի մեջ է, ու Տիրոջ գալուստը երրորդ պլան չի, չգիտեմ որ երրորդ պլան է մարդկանց մոտ հետ գնացել, մեծ հանձնարարականը գնացեք ամբողջ աշխարհում ավետարանը քարոզել, ես իմ ուրա, սրա համար եմ ես ասում, որ ամեն արգղի հետ ավետարանիչ պիտի մտնի տուն, ու ավետարան տա, ասի Հիսուսը քեզ սիրում է, և սա դրա ապացույցն է, ու կտակարան պիտի լինի այնտեղ, թե մարդը կընդունի, թե չի ընդունի, սա արդեն երկրորդական է, բայց մենք պիտի Եղեգնաձոր քաղաքում աշխատենք, ամեն շենք, ամեն տուն, ավետարան մտցնենք, խոսենք Աստծո սիրո մասին, այսօր ժողովուրդը հոգևոր տգիտության մեջ է, ում ձեռք Աստվածաշունչ է տեսնում, ասում է աղանդավոր, ով Աստծուց է խոսում, ասում է աղանդավոր, դա հոգևոր բացարձակ տգիտություն է սիրելիներս, որովհետև դուք, երրորդ խոսքը, 5:3 առաջ Թեսաղոնիկեցիներին, որտև երբ որ կասեն, թե խաղաղություն է, ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնի նրանց վրա կորուստը, ինչպես ցավը հղիի վրա, և նրանք չեն պրծնել, իսկ դուք եղբայրներ խավարում չեք, որ այդ օրը գողի պես գա ձեր վրա, ասում է շատ մարդկանց վրա գողի պես կգա, բայց դուք խավարում չեք, որ գողի պես կա, այսինքն դուք, որ շփվում եք Աստծո հետ, դուք հասկանալու եք, որ ժամանակը մոտ է, եկեղեցի ամեն մեկս գիտեք ինչ կարիք ունենք, Աստծո հետ մտերիմ փոխհարաբերության, երկար, ավելի երկար, քան հիմա է, քան երեկեր, ու կպնես ասես, Տեր, ես քո կարիք ունեմ, խոսի, ես ուզում եմ հասկանամ ժամանակները, ես ուզում եմ խոսք ստանամ հիմիկվա իմ Հայաստանի վիճակի համար, որտև եթե Աստված խոսք չտա, ամեն բան քաոս է դառնալու, հասկանում եք, բայց որ Աստված խոսք է տալիս, ամեն բան ընկնում է իր տեղը, հիմի պատկերացրեք մարդկանց, հավատացյալների, սիրելիներս, ովքեր խոսք չունեն Աստծուց, ովքեր չեն շփվում Աստծո հետ, ովքեր Facebook-յան հավատացյալներ են, եկեղեցի չեն գնում, Աստծո հետ չեն շփվում, հասկանում եք իրանց մոտ ինչ վիճակ է, պանիկա, խոսք չունեն Աստծուց, ինչ ունեն Facebook-ից է, ինչ ինֆորմացիա ունեն Facebook-ից է, խնդիրը հենց սրանումն է, հենց սա էր, որ Աստված չէր նախատեսել, Աստված չասեց, ես կկառուցեմ իմ սոցիալական ցանցերը, այլ իմ եկեղեցին, որը որ ներառում է կենդանի շփում ու փոխհարաբերություն, շարունակությունը, դուք ամենքդ լույսի որդիներ եք և ցերեկի որդիկ գիշերինը չեք, ոչ էլ խավարինը, ապա ուրեմն չքնենք ուրիշների պես, բայց արթուն և զարթուն լինենք, եկեղեցի իմ կոչն է քեզ, չքնես ուրիշների պես, արթուն ու զարթուն եղի, պատրաստ, որ Տերը շուտով գալու է, դե ես մի քիչ քնեմ, մի քիչ հանգստանամ, ես ամեն ինչից հոգնել եմ, ծառայելուց հոգնել եմ, եկեղեցի գալուց հոգնել եմ, աղոթելուց հոգնել եմ, կարդալուց հոգնել եմ, Աստծո խոսքը ասում է գողի պես է գալու,
Որովհետև նրանք, որ քնում են գիշերն են քնում, նրանք, որ արփում են գիշերն են արփում։ Իսկ մենք ցերեկին լինելով արթուն լինենք, հակած հավատքի եւ սիրո զրահ եւ փրկության հույսի սաղավարտը։ Հավատք, սեր ու փրկության հույսի սաղավարտ։ Ես փրկված եմ։ Իմ փրկության հիմքը Քրիստոսի կատարած գործն է։ Ես փրկված եմ, իմ փրկության հիմքում Քրիստոսի կատարած գործն է։ Սա շատ կարևոր է։ Հավատքը ու հույսը ու սերը։ Ես սիրում եմ, տեսեք, հիմա այս ամեն ինչին խփած է։ Ես ուզում եմ դու հասկանաս, քրիստոնեության մեջ Հայաստանի ինչ է կատարվում։ Փրկության հույսին խփած է։ Մի հատ հարված կա։ Ես փրկված եմ թե չէ։ Մարդը չգիտի, ինքը հավատացել է։ Ինքը ապրում է սուրբ կյանքով։ Ինքը աղոթում ու կարդում է, բայց ինքը չգիտի ինքը փրկված է թե չէ, որովհետև ինքը մտածում է, ասենց ես մեղ գործեցի, ես իմ փրկությունը կորցրեցի, ես ապաշխարեցի, ես էլի փրկվեցի։ Հիմա ես փրկված եմ թե չէ։ Ես որ սուտ խոսացի, հիմա ես կորցրեցի իմ փրկությունը։ Այսինքն կա հարված սրա վրա։ Երկրորդը հավատքի վրա, սիրո վրա, հավատքի վրա։ Մարդիկ այսօր հավատքի փոխարեն հավատացյալները հիասթափված են, սիրելիներս։ Մեծ հիասթափության մեջ են, ինչի, որտեվ հավատքի հիմքը Աստծո խոսքն է։ Իրանք խոսք չունեն Աստծոց։ Ամեն։ Սերը, նույնպես էլ մարդիկ իրար չեն սիրում։ Ավելի շատ անպատվում են, ավելի շատ հայհոյում են, նրանց թե սիրում են։ Այս ամեն ինչը ցույց է տալիս, որ հիմա վերջին ժամանակներն է։ Որովհետև Աստված մեզ չդրեց բարկության համար, այլ փրկություն ստանալու համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով։ Մի խոսք եմ ուզում կարդամ, սիրելիներս։ Դուք կվերջացնեք։ Կգաս Սարնե ջան։ Ցածր նվագի։ Լավ ոնց է լինելու։ Առաջ ներն է գալու, հետո է եկեղեցին հափշտակվելու, մենք այդ տանջանքների, չարչարանքների մեջ լինելու ենք, թե չենք լինելու։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխ, առաջի խոսքից։ Աղաչում եմ ձեզ եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալստյան եւ մեր նրա մոտ ժողովելու համար, որ դուք շուտով չշարժվեք ձեր մտքից եւ չզարհուրեք ոչ հոգով, ոչ էլ խոսքով եւ ոչ թղթով, իբր թե մեզանից գրված է, որպես թե Քրիստոսի օրը եկած հասած լինի։ Ինչ որ նամակ է եկել Պողոս առաքյալի անունից Թեսաղոնիկեցիներին, որ ես Պողոսս գրում եմ, որ Քրիստոսի օրը արդեն եկել է, այսինքն Տերը արդեն եկել է։ Ասում է մենք չենք։ Մի զարհուրեք, մի խառնվեք իրար։ Մեկը երրորդ խոսք, մեկը չխափե ձեզ ոչ մի կերպով, որովհետև նա չի գալ, եթե առաջ չգա ապստամբությունը եւ հայտնվի անօրենության մարդը կորստի որդին։ Ասում է Տերը չի գա, եթե առաջ չգա ները, անօրենության մարդը կորստյան որդին, դանել իր մարգարեության մեջ կասի ավերածի պղծությունը, այսինքն պիտի գա ները, հետո Քրիստոս երկրորդ անգամ։ Շարունակությունը։ Այն հակառակորդը, որ գոռոզացած է ամենի վրա, որ Աստված կամ Աստծո պաշտոնյա է անվանված, մինչև որ նա Աստծո տաճարի մեջ իբրև Աստված նստի եւ իր անձը ցույց կտա, թե Աստված է։ Չեք հիշում, որ քանի որ ձեզ մոտ է այս բաները ասում է, այսինքն իրար հետ նստած, հավաքված, խոսել է, բացատրել է, պատմել է, եւ հիմա գիտեք այն, որ խափանում է, որ նա իր ժամանակին կհայտնվի, որովհետև անօրենության խորհուրդը արդեն զորանում է, միայն թե մինչև որ մեջտեղից վեր առնվի խափանողը, այսինքն անօրենության խորհուրդը կա ու զորանում է, բայց ները չի գա, մինչև որ մեջտեղից վեր առնվի ով խափանողը, ով է խափանողը, եկեղեցին, խոսքը եկեղեցու մասին է, եկեղեցին է, որ այսօր խափանում է այդ անօրենության խորհուրդը, ու Աստծո խոսքը ասում է, որ Քրիստոս չի գա, մինչև որ ները չգա, բայց ներն էլ չի գա, մինչև որ մեջտեղից չվերցնի խափանող, այսինքն եկեղեցին։ Եվ այն ժամանակ կհայտնվի այն անօրենը, որին Տերը կսատկեցնի իր բերանի հոգով եւ կխափանի իր գալստյան հայտնությունով։
Հիմի տեսեք ինչպես է սիրելիներս, մենք մի քանի խոսք իրար հետ կարդացինք ու ես ուզում եմ հիմա ամփոփեմ ինչպես է լինելու։ Ես կարծում եմ շատ մոտ է Տիրոջ գալուստը, մինչև 15 տարի։ Ու եկեղեցին հափշտակվելու է։ Տերը գալու է, երբ որ ստեղ խոսում է Տիրոջ գալուստի մասին, ստեղ Տիրոջ երկրորդ գալուստի մասին է խոսում։ Տերը գալու է, եկեղեցին հափշտակվելու է, մեռելները հարություն են առնելու։ Հետո նեռը սկսելու է իր գործը։ Դնելու է չիպերը, հա, մարդկանց կնտանքների, տանջանքների հավաքելու է բոլորին պատերազմի։ Ու արդեն մենք երկրորդ անգամ Տիրոջ հետ ենք գալու։ Երբ որ Տերը գալու է ու նեռին խափանելու է իր բերանի սուրով, մենք երկնքից իր հետ գալու ենք որպես իր զորք։ Ամեն։ Այսինքն, երբ որ նեռը գա, դու ստեղ չես լինելու եկեղեցի։ Ստեղ մնալու են այն մարդիկ, ովքեր մեղքի մեջ են ապրում, ովքեր մերժել են Հիսուսին, ովքեր չեն քայլում Հիսուս հետ, ովքեր գիտեն Աստծուց ինչ որ բաներ, բայց վերստին ծնված ու փրկված չեն։ Ու այս մարդիկ, երբ որ եկեղեցին հափշտակվի, այս մարդիկ ասելու են, «Պաստորին մենք մնացինք, գիտեն իրանք, ինֆորմացիա ունեն Աստծո մասին, բայց իրանը չեն»։ Հետո գիտեք ինչ է լինելու։ Այ իրանց համար շատ դժվար է լինելու։ Այ իրանց համար շատ խորթ է լինելու ամեն ինչ, որտեվ եւ Աստծո խոսքն է վերցվելու, եւ Աստծո հոգին է վերցվելու։ Եկեղեցու այդ Սուրբ հոգին էլ է վերցվելու։ Մենք գնալու ենք, մենք վերցվելու ենք։ Տերը գալու է, ինքը երկիր չի հասնելու։ Ինքը երկնքում, եկեղեցին հափշտակվելու է, մեռելները հարություն են առնելու։ 7 տարի նեռը իր գործողությունը, իր գործունեությունը անելու է։ Կամ 3.5 տարի անելու է փակ, չբացահայտված, հետո բացահայտվելու է։ Հետո մենք Տիրոջ հետ գալու ենք։ Ու արդեն սա լինելու Աստծո դատաստանը։ Առաջի անգամ երբ որ Տերը գա ու երբ որ մենք գնանք, սա լինելու է մեր փրկությունը, մեր արդարացումը, մեր ոչ թե եկեղեցին ինքը չի դատվելու, Աստծո խոսքը ասում է, որ Աստծո դատը Աստծո տնից է սկսելու, բայց սա ուրիշ բանի մասին է խոսքը։ Եկեղեցին Աստծո առաջ, ես ու դու, սրբերը Աստծո առաջ կանգնելու են արդարացման համար, իրանց պսակը վերցնելու համար, ամեն։ Բայց երբ որ Տերը գա նեռին հաղթելու Արմագեդոնի պատերազմի ժամանակ, այդ բառից պետք չի վախենալ։ Դա դաշտավայր է, սիրելիներս։ Ավարայրի դաշտավայրի պես, Արարատյան դաշտավայրի պես, Արմագեդոնը դաշտավայր է, տեղ է։ Մենք Տիրոջ հետ գալու ենք որպես հաղթողներ։ Ինչի եմ ես մտածում, որ Տիրոջ գալուստը մոտ է, որովհետև նեռի գալուստն է մոտ։ Ինչն է որ մեզ ցույց է տալիս դա, այս կորոնավիրուսը, պատերազմները, նայեք, այն ինչ որ հիմա կատարվում է ամբողջ աշխարհում, պլանավորած է եղել, որ ավելի ուրիշ կերպ լինի, բայց եկեղեցիների, հարս եկեղեցու աղոթքի պատճառով կոտրվել է այս ամեն ինչի մեջքը։ Պլանավորած է եղել, որ մարդկության մինչև 10%-ը, 5-ից 10%-ը մահանա, ու այս վիրուսը ստեղծվել է, որպեսզի մարդկության թույլ մասը մահանա։ Իհարկե այդպես չի եղել, մահերը քիչ են եղել, ավելի քիչ են եղել։ Ինչի որտև եկեղեցին կանգնած է աղոթում է։ Նախատեսված է եղել, որ լինի երկրորդ ալիքը կորոնավիրուսի, որը լինի ավելի ուժեղ, բայց ինչ եղավ, երկրորդ ալիքը եղավ ավելի թույլ, որտև եկեղեցին կանգնած էր ու եկեղեցին աղոթում էր։ Ու այս երկրորդ ալիքը ոնց որ գրիպի պես մի հատ բան էր, որ մարդիկ սկի չհասկանան ինչ եղավ, հա? Այս ինչ էր, որ մի օր գլուխս ցաված, հոտը համը կորցրեցի 4 օր, մարդիկ չհասկացան, ոտի վրա թեթև տարան, սկի չիմացան, էլ մարդես գրիպ է, գրիպ չի, հիվանդ եմ, հիվանդ չեմ։ Ինչի, որտև եկեղեցին աղոթում է, կոտրվեց այդ վիրուսի մեջքը։
երբ որ երկրորդը լիներ ուժեղ, գալու էր վակցինացիա։ Համաշխարհային ու ով է սրա հետևում կանգնած, Բիլ Գեյթսը, Սորոսը ու համաշխարհային այս բժշկության կենտրոնը, հա, ու համաշխարհային բժշկության այս ամեն ինչում անցել է 4-ներ անցել, մի մնացել է 3-ը, 3 վակցինացիա, 3 տիպի, շատ է եղել, 8-ն է եղել, առաջարկվել է, մերժվել է, մնացել է 3-ը, որոնցից 2-ը չիպով են։ Այսինքն ինքը ոչ թե քեզ հեղուկ է ներարկում, այլ չիպ է ներարկում։ Նախ Չինաստանը ուզում էր աներ պարտադիր էս ամեն ինչը, բայց հիմի որ թույլ եղավ, չի լինելու պարտադիր։ Այս ամեն ինչը, ես չեմ ուզում շատ խորանամ, չիպը ինչ է, իր մեջ ինչ է պարունակում, մենք ծառայողների հետ խոսել ենք աղոթքի ավագների ծառայության ժամանակ, երբ որ գյոզալն են ստանում, չեմ ուզում շատ խորը խոսել, բայց ուզում եմ դու հասկանաս, որ այս ամեն ինչը տանում է Քրիստոսի երկրորդ գալստին ու շատ մոտ է, հա? Ինչի է, այս ինչի եղավ, որ մի հատ փրկիչ կա, որ մեկը գա ասեն, այ իրանով փրկություն կա, այս սրանով փրկություն կա, այ որ այդ չիպը լիներ, այդքան անհետ կորածներ չեր լինի, բոլորին կգտնենք, այ չիպը որ լինել այդ մարդիկ չեն հիվանդանա, Եվ այլն, բայց ոչ թե ես ուզում եմ, որ դուք վախենաք սրանից, սիրելիներս, ես ուզում եմ, որ դուք ստափեք ու հասկանաք, որ վերջի ժամանակներն է, չեն գալու զորով ինչ-որ մեկին չի պավորել, հենց չի լինելու, բայց այնքան մոտ է այս ամեն ինչը, որ մեր առողջապահության նախարարը ասում է շատ հնարավոր է գարունը արդեն մենք վակցինացիան բերենք, ասում ամեն ինչ լավ է գնում, հիմի քչանում է հիվանդացողների թիվը, բայց հնարավոր է գարունը մենք բերենք վակցինացիան, բա որ քչանում է, դու ինչ գիտես գարունը ինչ է լինելու, կարող է հիվանդ չլինի, չէ, կա ծրագիր համաշխարհային, կա ծրագիր, որ այս վիրուսը պետքա բոլորին հիվանդացներ, կա ծրագիր, որ անպայման մեդիաները պիտի վախ ներարկեն մարդկանց մեջ, գիտեք ինչի, 3 բան կա, 3 բան, որ իմունիտետը գցում է մարդու, վախը, առանցնացումը, մեկուսացումը ու դիմակը, ոյ, բա մենք գիտենք դիմակը օգնում է, հակառակը, գցում է իմունիտետը, վախը, ինքը պրոպագանդա է, խոսում է, որ այսքան վատն է կորոնավիրուսը, երբ որ մարդիկ շփվում են, իմունիտետ է ձեռք բերում, չէ, երբ որ սարն են գրիպ է, ես շփվում եմ, ես էլ եմ գրիպով հիվանդանում, մոտ իմունիտետ է, չէ ձեռք բերում, բայց երբ որ մարդիկ առանցնանում են, իրանց մոտ իմունիտետ ձեռք չի բերվում, իսկ դիմակը ինքը շնչառական օրգաններին ավելի վտանգավոր է, ուրիշ բան, եթե դու հիվանդ ես, դու դիմակ ես դնում, դրա մասին չի խոսքը, դա նորմալ է, որտեվ դու չես տարածում, բայց երբ որ սովորական մարդը դիմակ է գնում, իր շնչուղիները ամբողջը բան է լինում։ Միգուցե հիմա շատ բժիշկներ ասեն, դե մենք քո հետ համաձայն չենք, բայց սա համաշխարհային ծրագիր է եղել։ Որովհետև այսքան երկար չէր տևի, շատ կարճ կլիներ ու արագ կվերջանար այս ամեն ինչը։ Չեք տեսել այն ընտանիքներում, որ երեխեքը ոտաբոբիկ սաղորը դրսում ման են գալիս ամառ ձմեռ, այդ երեխեքը չեն հիվանդանում։ Չեք նկատել։ Տենց հարևան երեխա չունեք, որ ամառ ձմեռ ոտաբոբիկ է։ Տենց հարևան երեխա չունեք, որ գետնից պոպոկը վերցնում է կամ խնձորը, առանց լվալու, առանց մաքրելու ուտում է։ Այդ երեխեքին հիվանդ չեք տեսնի։ Կարող է մի երկու օր քթերից սենց տեսնեք, գալիս է էտել են ուտում, բայց հետո չեք տեսնի։ Բայց որ բամբակի մեջ է սպահում, ամիսը մեկ հիվանդանում է, իմունիտետ չունի։ Սա ծրագիր էր, սիրելիներս, որպեսզի հետո, չնայած կոտրվեց այդ ծրագրի մեջը, որպեսզի հետո գա փրկիչը,
Աստծո խոսքը ասում ինքը տաճարում կնստի, իրան Աստծո տեղ կդնի, որ իրան երկրպագի։ Ես չգիտեմ ինչ ա լինելու։ Ես չգիտեմ ները մարդ ա լինելու, սիստեմ ա լինելու, ինձ հետաքրքիրել չի։ Կգա ժամանակը, կգա ավելի մոտ, մենք կհասկանանք, որտեվ Տերը մի բան չի անում, որ մեզ չի հայտնում։ Ինքը իր ծառաներին հայտնում է ամեն ինչ։ Ու նույնպես, որ իր գալուստը բավականին մոտ է, դա Տերն է ասում։ Դրա համար եկեք ստապվենք սիրելիներս։ Եկեք եսակենտրոնությունից դուրս գանք։ Եկեք անտարբեր չլինենք այս մեծ փրկության նկատմամբ։ Եկեք այն որ Եզեկիելի մարգարեության մեջ խոսում է, թող մեզ չվերաբերվի։ Հացի կշտություն, անհոգ հանգստություն։ Ու իրան հետաքրքիր չէր իր կողքինի վիճակը, կարևորը ինքը լավ է։ Ամեն։ Եկեք կանգնենք պետք է աղոթք կանենք։ Աղոթք կանենք մեր համար, աղոթք կանենք եկեղեցու համար, աղոթք կանենք Հայաստանի ու Հայաստանի հավատացյալների համար։ Հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա։ Քորա մեսարա թալարա մաշիա, լեբրամա սանդալարա մասայա։ Կիլարամասինդերի բիշի արաբասալարամաթայա, հալելույա, հալելույա, Իսուս, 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 Տեր մենք քեզ փառք ենք տալիս, քո խոսքի համար Տեր, մենք քեզ փառք ենք տալիս, որ դու Տեր, որ դու խրատում ես մեզ, մենք քեզ փառք ենք տալիս, որ դու սովորեցնում ես մեզ, մենք քեզ փառք ենք տալիս, քո խոսքի միջոցով մեր կյանքերը փոխելու համար Տեր, ու մենք կանգնում ենք հիմա Տեր, մեր եկեղեցու համար Տեր, ու աղոթում ու խնդրում ենք Տեր, որ բացես ամեն մեկի աչքերը Տեր, բացես ամեն մեկի սրտերը Տերի մարգա, որպեսզի քո զավակները հասկանան Տեր, որ սա վերջին օրերն է Տերի մարգա, որպեսզի մենք ավելի կպնենք քեզ Տեր, ավելի շատ ժամանակ անցկացնենք քո հետ Տեր, ավելի շատ Տեր, սկսենք սովորել քեզանից ու քո խոսքից Տեր, որ հիմա Տեր մեր հայց կլինի քո խոսքի վրա Տերի մարգա, որ քո խոսքը լինի մեր կյանքի համար հիմք Տեր, որ քո խոսքը լինի մեր էության փոփոխության համար հիմք Տերի մարգա, մենք աղոթում ենք ամբողջ եկեղեցու համար Տերի մարգա, ու խնդրում ենք Տեր, որ բարձրացնես ու զորացնես ամեն տակարի Տերի մարգա, ու ամեն գերություն սոցիալական ցանցերից Տեր, ուղղակի քանդում ենք Հիսուսի անունով, ամեն մեկի կյանքից Տերի մարգա, թող քանդված լինի ամեն գերություն սոցիալական ցանցերից Հիսուսի անունով Տեր, ու մենք հռչակում ենք, որ այդ ժամանակը տրամադրվում է աղոթքին ու Աստծո խոսք կարդալուն Տերի մարգա։ Մենք աղոթում ենք Հայաստանի եկեղեցու համար Տեր, ու հռչակում ենք Տեր, մաքուր խոսք, մաքուր ավետարան, զորավոր ավետարան Տերի մարգա, որպեսզի հնչի մեր երկրի մեջ Տեր, ու թող ստապվի ամեն հավատացյալ Տերի մարգա, ամեն Աստծո զավակ Տերի մարգա, ու հասկանա, որ սա վերջին օրերն է Տեր, ու քո գալուստը մոտ է Տերի մարգա, բարձրացրու ամեն մեկին Տերի մարգա, թող քո զավակները Տեր ունենան հիմք, որը որ քո խոսքն է, ու թող փառավորվի քո անունը ողջ դարերի մեջ Հիսուս Քրիստոսի անունով Հայր ջան, ամեն։ Սիրելի հավատացյալներ, ձեր նվիրատվությունները կարող եք փոխանցել Եղեգնաձորի կյանքի խոսք եկեղեցի Հայաստանից հետևյալ հաշվեհամարով։ Իսկ արտերկրից կարող եք փոխանցել հետևյալ բանկային SWIFT կոդով եւ հաշվեհամարով։ Շնորհակալություն ձեր աջակցության եւ նվիրատվության համար։ Աստված առատապես օգնի եւ զորացնի ձեզ։